Վերջին տարիներին Նինոց Մինդայի մունիցիպալիտետի բազմաթիվ գյուղերում ու քաղաքում ընթանում են շինարարական աշխատանքներ։ Այսօր մեր նկարահանող խումբ ականատես եղավ Նինոց Մինդայի սպորտ դպրոցի վերանորոգման աշխատանքներին։ Սպորտ դպրոցում կատարվում են ներքին հարդարման աշխատանքներ, որը և ավարտին կհասցվի մինչև դեկտեմբերի 25-ը։ Արդեն կաֆելի գործերը բերձել ենք, իշտով ներքև արդեն պատալոգները բերձել ենք, սե վերի այս 3 սենյակն է մնացել, արդեն վերջացնենք, բան չէ մնացել, մեկ էլ մնացել է օբշի զալը, սպորտ զալը, այդտեղ ակին աշխատանքներ կա, այդտեղ ակին ճեղկվածներ կան, հերիվ հատիկ զենք իդիալնի վերջացնենք, մինչև 25-ը, 25-27-ը երև վերջացնենք լալիվ ստեղ աշխատանքները, մենք ագուզենք ոչ ուտ պերծինք, քանի տաք է եղանակները, նորմալ, սա լավ է արդեն, չէ ծուրն արդեն խնդիր չէ, արդեն լալիվ, արդեն սազե մարդիկը, որն արդեն ջերությունները արդեն միացել են, շատ լավ է, չէ մատերիալի բանի խնդիր բաբշե չունենք, սա նորմալ արդեն, պերծինք է, շուտով, չկան, թե շուտ բերձինք, այդկան մեր օգուտն է համար ժամանակի դաղ արդեն ինքն է շենքը, կզենք ոչ թե 25-ը, հետ մոն 27-ը վերջացնենք։